Ой, վաղուց եմ եղել, հա, հիշեցի, Գալկինի համերգներ, կարծեմ 1-2 տարի առաջ էր։ Երաժշտի մասնագիտությունն արդեն հուշում է շաբաթվա մեջ գոնե 1 անգամ օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնում լինելու ցանկություն Արմեն Ալավերդյանն ունի, բայց այս դեպքում ցանկությունը բավարար չէ։ Երևանի մշակութային օջախների մեծ մասը հարմար չէ հաշմանդամություն ունեցող մարդկանց համար։ Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի շենքն է։ Թամանյանական ճարտարապետությամբ շատերին հիացնող այս շինությունը պարզում է սայլակով տեղաշարժվողների համար այնքան էլ հրապուրիչ չէ։ Արամ Խաչատրյան համերգասրահ հասնելու համար նրանք ստիպված են նախ հաղթարել այս աստիճանները։ Արմեն Ալավերդյանն ասում է, ճիշտ է, ֆիլհարմոնիայի ղեկավարությունը խնդիրը փորձել է լուծել շարժական թեքահարթակի օգնությամբ, բայց որպես օրական հանդիսատես ես կամ այլ սայլակ օգտագործող անձը ստիպած են ամենաս համերգը կամ այլ միջոցառումը այցելելուց առաջ նախապես զգուշացնել ադմինիստրացիային, որ թեքահարթակը պատրաստ լինի։ Դժվարությունները շարունակվում են անգամ շենք մտնելուց հետո։ Մտանքներս, բայց հետո վերջ-վերջով կուզենակ նաև համերգը լսել, իսկ համերգասրահը մտնելու համար, արդեն դահլիճ մտնելու համար, նույնիսկ պարտեր կան բավականին խորը մեծ աստիճաններ, շատ անհարմար։ Այդ առումով պետք է հարցը լուծվի, իհարկե, եւ նաեւ մի բան նշեմ, որ հանրային ցանցանգությունները միանշանակ գոնե մի հատ ամենտեղ պետք է լինի նաեւ սալակ օգտագործող այցելուների համար։ Ունիսոն հասարակական կազմակերպության նախագահն ասում է, շենքը հին է եւ քանդել ու նորից հարթ մուտք կառուցել հնարավոր չէ, ուստի պետք է ընտրել խելամիտ տարբերակ։ Այս հատվածում միանշանակ հնարավոր է կառուցել նորմատիվներին համապատասխանող թեքահարթակ, ինքը կունենա այդպիսի շրջադարձ, այսինքն երկու մասից է բաղկացած լինելու, մի մասը գալու է մոտավորապես այսպես, հետո շթեքվելու է եւ միջև վերջ արդեն միջև զրոական հավասար մակարդակ հասնելու է։ Պատկերը մի փոքր այլ է շենքի մյուս կողմում, օպերայի շենք մտնելու համար թեքահարթակ կա, բայց առանց օգնականի ուղակի վտանգավոր է օգտագործել այդ թեքահարթակը, բայց ներսը վիճակը ավելի տխուր է։ Օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնից հետո Սփոփիչ է Երևանի տիկնիկային թատրոնի օրինակը։ Այս շենքը լիովին հարմարեցված է սայլակով տեղաշարժվողների համար, ունի հարթ մուտք, դալիճ, որ կարելի է անարգել մտնել սայլակով ու ներկայացում դիտել։ Պետական տիկնիկային թատրոնը այն եզակի բացառություններից է, հաճելի բացառություններից, որի շենքը հարմարեցված է սալակ օգտագործող հանդիսատեսի համար։ Պարզում է հնչողության տեսանկյունից ամենալավը համարվող Առնո Բաբաջանյան համերգասրահի շենքը վատագույն է հարմարեցված լինելու առումով։ Այս շենք մտնելու համար հաշմանդամություն ունեցող մարդը պետք է մի քանի հոգու ուղեկցությամբ գա։ Ես շատ էի սիրում այստեղ ելույթ ունենալ կամ այստեղ ընդեն կնդրել ցանկացած համերգ, երբ որ ոտքի վրա էի։ Հիմա ցավոք սրտի շատ հազվադեպ կարող եմ այստեղ գալ եւ պետք է զինված լինեմ մի քանի օգնականներով, այն էլ վարժ օգնականներով, քանի որ այս շենքը ամենաանհարմար շենքերից մեկն է։ Երևանում դեռ շատ մշակութային օջախներ կան, որոնք անհասանելի են մեզ համար, ասում է Արմեն Ալավերդյանը։ Նորակառույցների դեպքում գոնե հարթ մուտք կա, բայց ներսում հարմարեցված չէ բեմը, չկա հանրային սանհանգույց, նման խնդիրները շատ են։ Մնում է պարզապես լավատեսությամբ հավատալ պատկան մարմինների այն խոստմանը, որ մոտ ապագայում այդ շենքերը հարմարեցվելու են։ Իսկ մինչ այդ, ինչպես համոզվեցինք մեր նկարահանումների ժամանակ, սայլակով տեղաշարժվող մարդը Երևանյան մշակութային կենտրոններ է ուղղվելու ոչ թե մշակութային, այլ մարզական միջոցառման մասնակցելու տրամադրությամբ։ Սոնա Հակոբյան, Վարազդատ Եղիազարյան, Երկիրն այսօր։